Այս պահին իր մասնակցին կներկայացնի Էրիկ, խնդրեմ. Նա ունի չափազանց հայեցի, հայկական անուն և ունի ոչ պակաս գեղեցիկ ազգանուն, ինչպես ես, Հասմիկ Կարապետյան, դիմավորում ենք, բարև։ Ապրես շատ, Հասմիկ ջան, չգիտեմ, ենքան դաստիրակված ես, ենքան խելոք ես, գիտես սեմ, որ դեմքիցըդ, անգամ կայելելուցըդ, դա զգացվում է, շատ գերազանցիկ ես, շատ, ես ասում եմ, դու մեր X Factor-ի, ամեն դեպքում այս բոլոր մասնակիցների մեջի, գերազանցիկը դու ես, շատ սիրուն էր ամեն ինչ, շատ գեղեցիկ էր, շատ հայեցի էր, դու ինքդ շատ գեղեցիկ ես, տարազը շատ է քեզ սազում, ամեն բան շատ սիրուն էր, ես ուզում եմ մի քիչ դու գժվես, մի քիչ ազատվես, այդ գերազանցիկին մի փոքր դնես մի կողմ, հանգիստ բեմի վրա քայլես, թքած թե այդ կռունկները քեզ չեն խանգարում, դուխով ավելի, որտեվ ամեն ինչ ունես, շատ լավն ես, արև ես, ապրես. Իսկական տուն տանելու բան ես, Հասմիկ ջան, իսկական, նայեք տեսեք ինչ սիրուն գեղեցիկ աղջիկան, ապրես շատ լավ, դու ինչ,
Ու երբ որ երկում ես այստեղ Էրիկ անընդհատ քեզ հուշում էր որ պիտի ժպտաս, անընդհատ ժպտա, որտեղ ինքան գեղեցիկ ժպիտ ունես, որ պարտադիր պիտի ժպտաս։ Ապրես, շնորհակալ եմ երկի համար, կատարման համար։ Համաձայն եմ բոլորի հետ, Հասմիկ ջան, իրոք համել շատ գեղեցիկ երգել ես, դա էլ ամենակարևոր բաներից մեկն է, որ աուրան, որ ստեղծել ես, պետք է արդարացնես երգեցողությամբ։ Այդ արել ես գերազանց, շատ գեղեցիկ ես երգել, ես ասպես նայում եմ քո տեսքին, վիճակին, շատ գեղեցիկ ես տարազով ու պատկերացնում ժամանակին բոլորը ասպես փողոցում հենց ասպես են եղել աղջիկները, դու ասեն ինչքան ավելի սիրուն, ինչքան տարբերվող ենք եղել էլի ժամանակին, հիմա ինչքան ենք նմանվում մնացածին, որտեղ բոլորը ինչ-որ մի բանի են նմանվում հիմա, բայց ինձ թվում ասենց տենդենց ա գալու, նոր տրենդ ա գալու ու էլի փողոցներում ես վիճակ տա լինելու, շատ հավես ու հետաքրքիր ու գեղեցիկ կլինի, այսպես գեղեցիկ աղջիկներով մենք որսավ ոգևոր ենք ես գաղափարին, ինձ թվում ա կլինի, մենք առաջինը չենք, շատ մարդիկ են դա փորձել արել, բայց ժամանակը կգա ու դա կլինի։ Իսկ այս նուրի պահը շատ գեղեցիկ էր, Տրոյայի անկումը գիտես, չէ՞, այդ պատմությունը, որ տրոյական ձիով, հա, տրոյանսկի կոնյը, որ ասում են, չէ՞, Տրոյա մտում են ձիու մեջից հելում բոլորին աչու ձախ փրթում են ու գրավում են ամեն ինչ, հիմա դու կարելի ասել, տենց տրոյական նուրով մտար, դուրս եկար փրթեց իր աչու ձախ, մնում ա գրավես ամեն ինչ, ես քեզ հաջողություն եմ ցանկանում։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ ժյուրի անդամներին, գեղեցիկ խոսքերի համար Հասմիկին նվիրված, որովհետև այդ բոլոր գեղեցիկ խոսքերը մի տեսակ նաև ես եմ լավ զգում, երբ Հասմիկին են ասում, իսկապես Հասմիկը հայի, հայ աղջկա մարմնավորումն է, հայեցի կերպար է ու շատ ուրախ եմ, որ նման աղջիկներ մնացել են մեր երկրում ու վստահ եմ, որ նրանք շատ են ու ուզում եմ, եթե կան մարդիկ, ովքեր որ ես սխալվում եմ, օրինակ վերցնեն Հասմիկից, որովհետև իսկապես նա իսկական հայ է։ Շնորհակալություն քեզ, Հասմիկ։ Ինչ վերաբերում է կատարմանը, շատ անչափ բարդ է երգել աշուղական երաժշտությունը, անչափ դժվար է այդ խաղիկները անել, էստրադային երաժշտություն երգող մասնակիցները այսօր երգեցին նաև ժողովրդական, ու ինչքան գեղեցիկ է ստացվում այդ ամեն ինչ, ու ինչքան տաղանդավոր եք դուք, ապրեք դուք, որ կարողանում եք երգել հայկական ժողովրդական երգի միջոցով, բոլորս հասկացանք, որ դուք երգել գիտեք, իսկապես շնորհակալություն ձեզ։ Շնորհակալ եմ շատ։ Հասմիկ Կարապետյան, ավելի բարձր ծափահարենք։ Հասմիկ ջան, ժողովրդական երգեր երգելը քո համար բարդ էր, թե երգը ինքը հենց բարդ է ու իրոք պետք է շնորհակալություն հայտնեմ միայն Էրիկին, որ այս երգի բարդությունները քողարկեցինք ու դարձրեցինք շատ հեշտ եւ հեշտ մատուցելի երգ։ Եթե դուք ուզում եք, որ նա շարունակի իր պայքարը մեր նախագծում, քվեարկեք նրա օգտին։ Նրա հերթական համարն է 02։ Ծափարենք եւ ճանապարհենք Հասմիկ Կարապետյանին։